Բարի օր, ժողովուրդ ջան, հուսով եմ լավ եք։ Ոնց անցնում ձեր օրը։ Ժողովուրդ ջան, եկել եմ հեռախոսիս կարգավորումները տամ ընկերոջս հետ հանդիպելու, ընկերոջ տղայի հետ հանդիպելու եւ կարգավորումները տա հեռախոսի։ Այս ընթացքում ասեմ մի հատ վիդեո անեմ, մի քիչ կիսվենք իրար հետ, ժողովուրդ ջան։ Հուսով եմ լավ եք։ Հրաշալի տեղ է։ Մի քանի րոպե սպասենք, մի քանի րոպե սպասենք, մինչև կգա ընկերոջս որդին կիջնի։ Իրան շենքի մոտն ենք։ Ուզում եմ ձեզ ցույց տամ այս հրաշք տեղերը։ Մի բան էլ ասեմ, ժողովուրդ ջան, մոտարապես մի շաբաթից տենց էլի լավ տեղ պիտի գնանք հանգստանալու, ավելի լավ տեղ, այն հրաշք վայրեր։ Ձեզ էլ իմ հետ կտանեմ անպայման։ Քարանձավներ են, շատ հրաշալի քարանձավներ են։ Համ էֆիր կանեմ, ժողովուրդ ջան, համ էլ վիդեոներ կտեղադրեմ ձեզ համար, կտեսնեք։ Իրար հետ գնալու ենք լավ ժամանակ անցկացնելու քարանձավում։ Շատ հիանալի վայր է, ժողովուրդ ջան։ Ձեզ համար ամեն ինչ էլ արժի անել։ Պիտի գոնե 3 րոպե լրանա, ժողովուրդ ջան, դրա համար եմ ոտս կախ գցում, բարձրակ շենքեր են, սա 25 հարկ են, եթե չեմ սխալվում, 25 հարկ են։ Այո, 25 հարկանի են։ Սրանք բարձր շենքեր են սա։ Սիրում եմ ձեզ, Աստված օրհնի բոլորիդ։ Լավ մնացեք։ Եվ հաջորդ վիդեոներս, այս վիդեոներս տեղադրելու, կգնանք քարանձավ, քարանձավում տեղադրեմ վիդեոները։ Եվ իրար հետ եմ լինելու, իրար հետ լավ ժամանակ ենք անցկացնելու։ Ուղղակի հրաշք երկիր է Ֆրանսիան, Աստված օրհնի այս երկիրը։ Հայերին սիրում են, եւ այս մարդասիրական երկիր է, Աստված օրհնի այս երկիրը, այս ազգին, որ միշտ մեր հայերի կողքին են եղել ու կան։ Աստծով եղեք, ժողովուրդ ջան, սիրում եմ ձեզ, կհանդիպենք, նույն էլի կհանդիպենք։